Ռուս-Ուկրաինական պատերազմի նախորդ օրը Ռուսաստանը այդպիսի դաշնակցային պայմանագիր կնքեց Ադրբեջանի հետ։ Հիմա նա ձգտում է, ճիշտ է, այս ձևակերպումը, որով մենք սկսեցինք այսօրվա հաղորդումը, ցույց է տալիս, որ դեռևս նրանք պատասխան չունեն Իրանի հետ, բայց ձգտում են Իրանի հետ ռազմավարական գործընկերություն։ Եվ որպեսզի ամփոփենք այս թեման, կարելի է ասել, որ դեռևս նրանք պատասխան չունեն Իրանից, եթե նրանց ձևակերպումը հետևյալն է. Պուտինը հավանություն տվեց արտգործնախարարության առաջարկին, ընդամենը, դրանով այդպիսի ձևակերպումներ, այդպիսի ինֆորմացիա ընդհանրապես չի տրվում, տրվում է եկան համաձայնության, խոսում են ստորագրելու մասին երկու կողմերը, երկրորդ կողմը այստեղ չի երևում։ Եվ նորից նույն հարցը, արդյոք իրատեսական է, որ Իրանը կգնա այդ քայլին, եւ այսօր, այո, դե Իսրայելա-Պաղեստինյան խնդիր էլ կա Իրանի մոտ, դա էլ հաշվի առնելով, կգնա արդյոք Իրանը այդ քայլին։ Ես կարծում եմ, Իրանը չգնա, բազմիցս հայտարարություններ արվել են, կրկնվել են վերջի ժամանակներս, ավելի խիստ, չի գնա լուրջ երկիրը, բայց պետք է հետևես, քանի որ ամեն ինչ կարող է լինել, կարող է Ռուսաստանը ասի, Իրան, ես քեզ կաջակցեմ Իսրայելի դեմ պայքարում, լուրջ աջակցում կտամ, դու ինձ ստեղ օգնի։ Գիտեք, հիմա պրիմիտիվ առևտուրել է գնում, ոնց Ղարաբաղի հարցը Ադրբեջանը լուծեց, Թուրքիան ասեց Ռուսաստանին, Ռուսաստան, մենք կսկսենք արշավ ՆԱՏՕ-ի դեմ, մենք Սիրիայում քեզ դիրքեր կտանք, դու Ղարաբաղը տուր ադրբիջանցներին, ռուսները տվեցին։ Ու մենք զգուշացրել ենք եւ իշխանությունները, եւ մեր հասարակությունը, պրիմիտիվ առևտուր էր։ Հիմա տեսակ ուր է գնում Թուրքիան։ Թուրքիայի բանկերը փակեցին ճանապարհը ռուսական քարտերի համար, էլ չեն սպասարկում։ Վերջ, ինչ ասեց Էրդողանը, դա ֆանտաստիկա էր, ես ապշեցուցիչ էր, երեք չարաչորը, ասեց, մենք դեմքով դեպի Եվրոպա շրջվեցինք, բայց արևելքը չպետք է մտածի, որ մենք մեջքով իրանց շրջվում ենք, մոտավորապես միտքը դա է, այնտեղ կշարունակենք աշխատել։ Վերջ, լուծվեց Ղարաբաղի հարցը, հիմա Էրդողանին պետք չի խաղալ Պուտինի հետ, դա է պատճառը, որ Էրդողանը միաժամանակ ասեց, Ղրիմը դա Ուկրաինան է, հիմա Ռուսաստանը ապշած են, ոչ թե դա առաջի անգամն են ասում, բայց շեշտադրումը այլ է։ Թուրքիան հիմա ինչ է ասում Ամերիկային, F-35-ը մեզ տվեք, ոչ միայն F-16 այդ կործանիչները, տվեք F-35-ը, մենք կծախենք Ուկրաինայի վրա, այն, հիշում եք, S-400-ը, հակաութային համակարգը Ռուսաստանը, որ տվեց Թուրքիային, միտքս ինչում է, վերջ, իրանք շատ պրագմատիկ են այս տիպի տատալիտար, ավտորիտար երկրները, լուծվեց Ղարաբաղի հարցը, Ռուսաստանը էլ Թուրքիային պետք չի, բայց այ նույն պահը ես վախում եմ, որ չլինի ուրիշների հետ, օրինակ Իրանի հետ, նորից Ռուսաստանը ինչ որ Իրանին տա, որ Իրանը մեր հարցում հետ կանգնի։ Սախար, մեր հարցը չի, դա Իրանը անդադար ասում է, սա իմ հարցն էլ է։ Հասկանում եմ, բայց կասկած ես չունեմ, որ Իրանը հետ չի կանգնի, բայց այնուամենայնիվ հաշվարկի մեջ պետք է դա ունենաս, Ռուսաստանը ունի տալու բան, նույնը Թուրքիան ունել տալու բան Ռուսաստանին, ինչ, հիշում եք Սիրիայում սկսեց համագործակցել Ռուսաստանի հետ, Սիրիայում հիշում եք մի մասը, որ կոնտրոլի տակ պահեց Թուրքիան, մյուս մասը Ռուսաստանը չէր կարող լավ մտնել, չէր ստացվում, արևմուտքը ուժեղ էր, Թուրքիան աջակցեց, որ Ռուսաստանը մի մասը սկսի վերահսկել, այդ մեծ բան էր, շատ մեծ բան էր Ռուսաստանի համար, Թուրքիան սկսեց ՆԱՏՕ-ին հարվածել, բլոկ անել Շվեդիային, մուտքը ՆԱՏՕ, Ֆինլանդիային, դրա գինը որն էր, Թուրքիան ասեց, չէ, մենակ լուծի Ղարաբաղի հարցը յոկուտ Ադրբիջանի, լուծեցին, հիմա էլ պետք չի իրանց Ռուսաստանը, տեսակ այս պետությունների մեջ առուծախը շատ ընդունված է, հույսով եմ, որ Իրանը այս ցանկի պետություն չի, Իրանի մոտ այդ լուրջ երկիրը մեծ ավանդույթներով, դիվանագիտական, ու դուք ճիշտ եք ասում, բացառվում է, որ իրանք կորցնել իրանց ստրատեգիկ սահմանը Հայաստանի հետ։ Դա ինչ պետք է, այդ էր հարցս, ինչ պետք է առաջարկի Ռուսաստանը, որ Իրանը իր այսքան հայտարարությունից հետո
հետ վերցնի իր խոսքը։ Այս հարցը ես ուզում եմ, որ մենք ձեզ ուղենք կառավարությանը։ Թող հաշվար կա, թող հաշվար։ Ես ասում եմ, վտանգներ կան։ Ես պնդում եմ, որ վտանգ կա։ Թող մտածեն այս ուղությամբ, եւ Փաշինյանի այդ ձևակերպումը Հայաստանը պետք է դիվանագիտական հարաբերություններ հաստատի Թուրքիայի հետ, ասում են նա այդ գագաթնաժողովում համաշխարհային այդ համահայկական նա ասած։ Ուրեմն դիվանագիտական հարաբերություններ եւ բացի ցամաքային սահմանը։ Սա արևմուտքի, արևմուտք Թուրքիա Հայաստան այսպես կարող ենք դիտարկել այդ ճիրում։ Նաև, նաև, ոչ միայն, դու գիտեք, Նիկոլ Փաշինյանը նաև նշեց, որ տարածաշրջանի հարևանների հետ պետք է լեզու գտնենք, այս մասը իր քաղաքականության, այս իր հայտարարությունը բռնում է տարածաշրջանային, ինչի ինք համաձայնվում է 3 գումարած 3-ի մեջ լինել։ Դե ռեալ 3 գումարած 2-ը Վրաստանը չի մտնում։ Բայց այդ ձևաչափով ինչու Նիկոլ Փաշինյանը համաձայնվում է վատ լավ, բայց աշխատել։ Քանի որ ինքը համարում է հարևանների հետ էլ պետք է աշխատել, ինչի դեմ ես բան չեմ կարող ասել, բայց մենակ մի բան ուզում եմ ասել։ Իր ցանկությունը բացել սահմանը Թուրքիայի հետ, ուզում եմ հիշեցնել, որ Թուրքիան փակ է պահում։ Դե մենք կարող ենք ուզենալ բացել սահմանը, մեսիջ ուղարկենք, նորմալ է դա, բայց Թուրքիան իմ կարծիքով սահմանը չի բացի, եթե մենք լուծենք Ադրբեջանի հետ հարցերը, եթե, ինչին հավատալ դժվար է, բայց եթե լուծենք, Թուրքիան կսկսի իր նախապայմանները դնել, ու նորից չի բացի սահմանը, այդպես է։ Որքան էլ արևմուտքը ճնշի, Ոդքան դե ճնշում է հիմա արևմուտքը։ Կներեք, հիմա ամերիկյան պատվիրակությունները եւ Թուրքիայում են, եւ Բաքվում են, եւ հիմա եկան Երևան։ Ում խաթեր, մեր խաթեր գալիս են, սրանց ճնշում են։ Մեզ մոտ գալը դա պրոտոկոլային է։ Չեն ուզում մեզ նեղացնել, քանի որ մենք համաձայն ենք։ Իրանք գնում են Բաքու, նոր Բաքվից եկավ շատ լուրջ պատվիրակություն Երևան։ Միջև այդ ամերիկայում հա նստած էին իրանց եւ ռազվետկի պետը եւ այլն։ Միտքս ինչու՞մ է։ Արևմուտքը կճնշի, այդ ազդեցությունը կլինի դրական, այդպես հեշտ չեն համարձակվի մեր վրա հարձակվել, բայց ես կասկածում եմ, որ Թուրքիան կբացի սահմանը։ Մեր ցանկությունը լավն է, ճիշտ է, բայց կասկածում եմ, որ կբացի։